Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևան քաղաքի եւ Շիրակի մարզային վարչությունների աշխատակիցների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացվել է, որ ՎԳ-ն, տեղեկանալով, որ Ժանգետային զինցարայող ՀԱ-ն մասնակցելով 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ စանձազերծված պատերազմին, անհետ կորել է ղարդախության պառանձնապես խոշոր çapերի գումար հապշտակելու դիտավորությամբ 2021 թվականի հունվարին Վերջինիս հորը ԱԱԻ-ն վստահությունն ը շնչելու նպատակով խաբեությամբ ներկայացել է որպես օտարերկրյա պետության որոշակի անձանց շրջանում կապեր ունեցող անznavorություն։ ԱԱԻ-ի հետ հանդիպումների ընթացքում ՎԳ-ն նրան հայտնել է, թե իբր ճշտել է, որ worth-ին գտնվում է Ադրբեջանի Հանրապետության քրեական ատարողական հիմնարկներից մեկում, որտեղից վերջինիս նախ այլ երկիր իսկ այնուհետ Հայաստանի Հանրապետություն տեղափոխելը կազմակերպելու համար անհրաժեշտ է տալ 30000 ԱՄՆ դոլար արտերկրում գտնվող իր վստահելի անձանց։ Միաժամանակ ԱԱ-ին մոլորեցնելու նրա գիտակցության եւ կամքի վրա нераձդելու նպատակով ՎԳ-ն հայտնել է, թե իբր նշված գումարից 15000 ԱՄՆ դոլարը վճարվելու է Սպիտակ Խաչ նախաձեռնության կողմից, իսկ մնացած 15000 ԱՄՆ դոլարը պահանջել է ԱԱ-ից։ Հավճ탁ության նպատակը կողարկելու համար ՎԳ-ն 2021 թվականի փետրվարի 22-ին ԱԱ-ին առաջարկել է նշված գումարը նոտարական կարգով ձևակերպել որպես վերջինիս կողմից իրեն պարտքով տրվող գումար։ Իրàգործելով իր հանցավոր մտադրությունը ՎԳՆ 2021 թվականի փետրվարի 24-ին ժամը 15:45-ի սահմաններում Երևան քաղաքի Տիգրան Մեցի Պողոտայում գտնվող սրճարանում ԱԱ-ից խաբեությամբ ստացել է 7.896.750 ՀՀ դրամին համարժեք 15.000 ԱՄՆ դոլարը, որից անմիջապես հետո բռնվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից՝ իր կամքից անկախ հանգամանքներով չկարողանալով հանցագործությունն ավարտին հասցնել։ Դեպքի արթիվ Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության Ծառայության քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34 գծի 178-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով հարուցված քրեական գործի ճանակներում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա ՎԳՆ ձերբակալվել է Գալանկը որպես խախանման միջոց կիրառելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան, որը բավարարվել է։ Քրեա դատավարական թույլատրելի գործիքակազմի կիրառմամբ ծեռնարկվում են անդրաժեշտ քնչական եւ այլ դատավարական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները եւ դուժողների ամբողջական շրջանակա պարզելու ուղությամբ։ Հարգելի հայրենակիցներ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է զերծ մնալ հանցավոր հակոմներ ունեցող նմանատիպ անձանց հետ գործարքների մեջ մտնելուց եւ կրկին վստահեցնում է որ պետությունը շարունակում է ձեռնարկել գործում միջոցներ գերության մեջ գտնվող մեր հայրենակիցերին հայրենիք վերադարձնելու ուղությամբ Ցանոցում ինտադրիալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա megavorutyunն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրը